Բավական չէ հիացիկ վերաբերմունք, անգամ պաշտամունք ունենալ դեպի անցյալ սերունդը, պետք է գերազանցել նրան։ Ներդահյան խոսքերն իրականություն են հայի յուրաքանչյուր սերնդի մեջ, որոնք մեկը մյուսից ավելի են ապացուցում, թե որքան թանկ է հայրենիքը և նրա պաշտպանությունը յուրաքանչյուրի համար։ Ստեփանավանը երկու պարով հպարտությամբ է ճանապարհում իր զինակոչիկներին։ Մարդաշատ մշակույթի պալատում նորակոչիկներին ճանապարհելու է եկել նաև մարզի ղեկավարը։ Մարզպետի գլխավոր ու ամենամեծ ցանկությունը խաղաղությունն է։ Անկեղծանում է, ինչպես այստեղ ներկա ծնողների մոտ, այնպես էլ իր զգացողությունները միախառնված են հուզմունքի ու հպարտության մեջ։ Մարզի ղեկավարի կողմից նորակոչիկներին հանձնվեցին հիգենիկ պարագաների փաթեթներ, հոգևոր դասի կողմից նորակոչիկներին ուղղվեց օրհնանքի խոսք այն մասին, որ հույսը, հավատն ու սերը երբեք չլքի նրանց հայրենիքի պաշտպանության սուրբ գործում։ Ինչքան էլ որ դժվար լինի ծառայությունը, ինչքան էլ որ խավար լինի ձեզ համար, հավատացեք, միշտ էլ այդպես է, արևածագից առաջ ամենապինդ խավարն է լինում։ Նորակոչիկներին մաղթանքի խոսք հնչեց նաև Ստեփանավանի քաղաքապետի անունից։ Շարունակեք մեր հերոսների ոգով, ու թող մեր սահմանին ոչ մի կրակոց ջանջի ու չխաթարի հայոց խաղաղությունը։ Բարին ձեզ հետ և համբերություն ձեր հարազատներին։ Անփորձանք խաղաղ, ինչպես Ստեփանավանցիներն են ասում, շար ու փորձանքի ցերու, բարով ծառայեն ու բարով վերադառնան հայ զինվորները։ Ստեփանավանցի Վլադիմիրն ընկերներից ու հարազատներից շատ խորհուրդներ է լսել քեզ լավ, նայի ուշադիր եղիր, խելոք ծառայու անփորձանք հետ արի, համբերության մասին էլ չեն մոռացել հորդորել, ինքն էլ համբերություն է ասում բոլոր նորակոչիկների հարազատներին նաև, անկեղծանում է, հուզմունքն ու կարոտն արդեն իսկ զգացնել տվեց, երբ նստեց բանակ ուղեկցող մեքենան։ Իսկ արդեն ծառայության մեջ գտնվող զինվորները չեն ուշանում իրենց փորձից մաղթանքներ ու խորհուրդներ տալ նորակոչիկներին։ Տիգրան Սողոմոնյանի ծառայությանը մնացել է 4 ամիս, ապարանից է ծառայում Ստեփանավանում։ Ասում է, որ հայրենիքի պաշտպանությունը զուտ արտահայտություն չէ, դա արյան հետ եկող հպարտություն է, հայի արյան։ Տասնյակ տղաներ արդեն Ստեփանավանից գնում են ընկերների ու հարազատների հետ միանալու սուրբ գործին, որը կոչվում է պաշտպանություն հայրենիքի։ Բարի ու անփորձանք ծառայություն ու բարի վերադարձ քեզ, հայ զինվոր։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան.